հավատել եւ նաեւ պայմանավորվածություն ա ձեռքբերվել, որ հուլիսի 21-ին տեղի կունենա հաջորդ երրակողմ հանդիպումը Բրյուսելում։ Ես ուզում եմ տեղյակ լինեք, որ մինչ այդ նաեւ մայիսի ներողություն, հիմա հունիսի 12-ից տեղի կունենա Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների ֆորմատով հանդիպում Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնում։ Վաղը տարածաշրջանային կոմունիկացիաների հետ կապված Եռակողմ աշխատանքային խմբի հանդիպում է նախատեսված Մոսկվայում, և առայժմ այսքանը ենթադրվում է Շարլ Միշելը հայտարարել, որ Եվրոպական քաղաքական համայնքի հաջորդ հանդիպումը տեղի ունենալու Իսպանիայում Աշնանը, և Շարլ Միշելը հայտարարել, որ նաև հնգակոմ հանդիպման հրավեր է առաքելու նաև Իսպանիայում տեղ ունենալու հանդիպումների շրջանակներում։